Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը աշխատանքային շրջայցեր է կատարել զինված ուժերի ստորաբաժանումներ։ Մարտի 5-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության և ենթակա վարչությունների ու բաժինների անձնակազմերի հետ։ Զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Անդրանիկ Մակարյանը Պաշտպանության նախարարին ներկայացրել է ենթակա վարչությունների ու բաժինների ղեկավարներին։ Զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության ղեկավար կազմի հետ անցկացված խորհրդատվության ընթացքում Պաշտպանության նախարարին ներկայացվել են անձնակազմի աշխատանքային պայմանները, ընթացիկ խնդիրները, պլանային միջոցառումներն ու առաջիկա ծրագրերը։ Այնուհետև Վաղար Շաքարությունյանը շրջայց է կատարել նաև զինված ուժերի գլխավոր շտաբի զորքերի ծառայության և զինվորական ծառայության անվտանգության ապահովման վարչությունում։ Վարչության պետ գնդապետ Արա Պետրոսյանի հետ քննարկվել են զորքերի ծառայության հիմնական միջոցառումների պլանավորումը, զորքերում ներքին, պահակային ու կայազորային ծառայություններին, ինչպես նաև զինվորական ծառայության անվտանգության կազմակերպչական ու մեթոդական ապահովմանը վերաբերող հարցեր։ Խորհրդակցության ավարտին Վաղար Շաքարությունյանը տվել է համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ։